Երեխային դպրոց ճանապարհելու ծախսերը այս տարի կրկնակի թանկացել են։ Գնաճը նկատվում թե հագուստի և թե գրանական պիտույքների շրջանում։ Վրաստանի կրթության և գիտության նախարարության հրամանագրի համաձայն 2022-2023 ուստարին կմեկնարկի ամեն տարվապես սեպտեմբերի 15-ին։ Հաշված օրեր են մնացել նոր ուսումնական տարվա մեկնարկին։ Այդ օրվան անհամբեր սպասում են ոչ միայն երեխաները, այլև ծնողները և իհարկե ուսուցիչները։ Այս ժամանակահատվածում, եթե ոչ բոլորը, ապա մեծ մասը նախապատրաստվել են դասերին, ձեռք են բերել գրենական պիտույքներ, դպրոցական համազգեստ և այլ անհրաժեշտ պարագաներ։ Իսկ թե ինչքան գումար են ծախսել այս ամենով աշակերտին ապահովելու համար, լսենք ծնողների կարծիքները։ Ուսումնական տարվա հետ գալուն մեկտեղ սկսվում է նաև ծնողների եռուզեռը, որովհետև նրանք ուզում են իրենց երեխաներին դպրոց ուղարկել պատշաճ ձևով։ Ինձ թվում է դա յուրաքանչյուր ծնողի պարտականությունն է և ցանկությունը։ Ես 3 երեխա ունեմ և մոտավորապես յուրաքանչյուր երեխայի համար ծախսվում է 550-ից 600 լարի, դա մինիմումն եմ ասում։ Շորերի, կոշիկների, մի խոսքով պայուսակ, գրիչ, տետր, գրենական պիտույքներ և այլն։ Բավականին թանկացել ամեն ինչը, բայց ծնողները կաշվից դուրս են գալիս, որպես իրենց երեխաներին նորմալ ձևով ուղարկեն դպրոց։ Սայաց Ստամբոլցյանը քաղաքի առևտրի կենտրոնի առաջին հարկում վաճառում է գրենական պիտույքներ։ Տարեց տարի ավելի բազմազան և գունազարդ տետրեր, գրիչներ և այլ դպրոցական պարագաներ են վաճառում իրենց առևտրի կետում։ Սակայն այս տարի բոլոր ապրանքների գների մեջ նկատվում է աճ։ Իսկ այդ ամենը չգնել հնարավոր չէ, քանի որ դրանք առաջնային անհրաժեշտություն են դպրոցականի համար։ Դպրոցի նախաշեմին առուտուրը շատ լավ կենտրոնը, բոլորը ըստ կաշխատին որ արմեն, երեխոցը ապրանքներ, թե պարուսակ է, գիրք է, տետրակ է, ինչ որ գերիչ է, մենք էլ կաշխատինք որ ամեն ինչ ունենանք, երեխեքին գրենական պիտույքները որ ունենան, առնեն։ Ինչ չէ, անցած տարվա համեմատ կա աննշան ապրանք, կա աննշան թանկացել է քիչ-քիչ, բայց հիմա շատ կոպիտ չէ, բայց ապրանք էլ կա, որ անցած տարվա կներն է, չէ թանկացել, նույնն է մնացել։ 2 դպրոցական ունիմ ներգաբահիս, դե կարնենք, մենք էլ ինչպես բոլոր ծնողները, այդպես էլ մենք երեխեքին կարնենք, պատրաստենք դպրոցին, որ հաջախեն դպրոց երեխեքին։ Ու այդպես կոնկրետ հաշվարկում չեմ երել, բայց մոտավոր մի 300 լարի, 200-300 լարի սահմանում էլի ծախսվի գինչը, դե իմ ասենք մենակ գրենական պիտույք է, բայց երեխոցը էլի հագուստ կարնեն, կոշիկ կարնեն, պայուսակ կարնեն, այդոնք սա գումարես հակին գումար գել է, 500 լարի ես գնեմ դա խարջվի կամեն երեխու համար։ 8 անչափահաս երեխաների հայր Ստեփան Վարդանյանը դպրոց է ճանապարհելու 6 երեխաներին։ Բազմազավակ ծնողի խոսքերով երեխային դպրոց ճանապարհելու համար անհրաժեշտ է մոտ 500 լարի։ Ես ունիմ 8 երեխա, 6-ը դպրոցականին, 6-ն էլ ունեն ուսման ընթացքի կարիք, ամեն երեխայի համար ամեն ինչ որ հաշվի առնես, գրենային պիտույքը, հագուստը, ծիսական արարողությունները, երևի մոտավորապես 800-ից 1000 լարի նախնականը, չաշված ընթացքում մնացած ծախսերը, 800-ից 1000 լարի կերտ, ամեն ինչ նոր նորմալ են ես, մոտավորելի կարծիքով այդպես։ Բայց ասենք ամեն ծնող չունի այդ հնարավորությունը, որ անձամբ ես ասենք 300-ից 400 լարի ամեն երեխին որ գրենամ ծախսը, դիք լավ կեղնի։ Ամեն ինչ չափի մեջ, ամեն ինչ չափավ։ Գնումներ արդեն կատարել եք։ Չէ, հլը չէ։ Ասենք գներից տեղյակ չեք։ Չէ, ես տարի չեմ եղել, ինչ որ չափի Հերվանից ունեն, այդ ինք հլաշենք ինչ ծախսը, ինչ կերտա, ընթացքում մնացած պակասը լրացնենք։ Սեպտեմբերի 15-ին բոլոր ուսումնական հաստատություններում կսկսվեն դասերը, ուսումնական պրոցեսը կմտնի հունի մեջ և աշակերտները նորմալ կհաճախեն դպրոց։